այս պահին արդեն քանի երրորդ օրն է, որ դուք կոնկրետ այստեղ եք գտնվում Բաղրամյան պողոտայում։ Մոտ 20 օր է արդեն գտնվում ենք այստեղ։ Գիշերներն էլ եք այստեղ մնում։ Այո, գիշերներն էլ։ Ո՞նց է գնահատում արդյունավետությունը այս պայքարի։ Արդյունավետությունը, ես կասեմ, մենք պալյուբում մնալու ենք այստեղ, ինչքան։ Ամեն ինչ անելու ենք, ոնց ասվել է, ոնց ասվում է, ամեն ինչի գնալու ենք, մինչև ազատվենք մեր թշնամիներից ու հանձինս Նիկոլ Փաշինյանից։ Մենք կասկած չունենք, որ նա լրտեսը պատիժ հայացքի գլխին, մեր բոլորի գլխին, նրան բերել են զուտ մեր հողերը տալու, հայրենիքը ծախելու համար։ Մենք թույլ չենք տալու նա ավարտի չար գործը։ Ամեն ինչի գնալու ենք, ոնց ասվել է, ոնց որոշվել է, այո, գնալու ենք, որովհետև մենք պայքարում ենք ազգի համար, մեր հայրենիքի համար, ոչ թե մեր համար, մեր անձնականի համար, այլ մեր հայրենիքի համար։ Որ ասում եք, ամեն ինչի պատրաստ ենք, ամեն քայլի կարող ենք գնալ, դրա մեջ օրենքի սահմաններում ես նկատի ունեմ, մենք եթե ուզենայինք օրենքի սահմաններից դուրս նոյեմբերի 9-ին գլուխը ջարդած կլինի, կպրծնենք այդ տականքից, հասկանում եք։ Մենք ամեն ինչ անելու ենք օրենքի սահմաններում, ես ամեն ինչի նկատի ունեմ օրենքի սահմաններում։ Մենք Նիկոլի դաստիարակությունը չունենք, որ օրենքի սահմաններից դուրս ինչ որ բան անենք մեր ազգի հանդեպ։ Մենք ամեն ինչ օրենքի սահմաններում, սահմանադրության շրջանակներում, որպեսզի հայ ազգին ազատենք հերթական դավաճանից։ Հասն այն է, որ սահմանադրությունը շատ լավ գործիք է Նիկոլ Փաշինյանի ձեռքին մնալու և իշխանությունների չհանձնելու համար, այդ օրենքի սահմաններում ընդդիմությանը շատ քիչ անելիքներ են Թող կանգնեք, խոսք մենք գիտենք այս ազգի չէ, բոլորն են թուրքեր են։ Այսօր յուրաքանչյուրը ինչ անեն, որ արտահերտնի ստանեն, այո, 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 ինչքան պետք է դες պահեն այդ տականքին, ինչքան պետք է այդ կեղտոտ գործեր անեն, Սյունիքը բրծել են, անցել են Գեղարդին։ Ինչքան Մարուկյանն ասում է, արտահերտ ընտրությունները միջև հունիսի 1-ը կլինեն, այդ ճանապարհը երկ չի հնարավոր։ Ես չգիտեմ Էդմոն Մարուկյանը ինչ ասում, ձեական չի Էդմոն Մարուկյանի ասածը, որովհետև ես ոչ մի անգամ Էդմոն Մարուկյանի ստեղ չեմ տեսել, և դրանից ելնելով ինձ ձեական չի ընդհանրապես Էդմոն Մարուկյանի ասած։ Ինքը խորհրդարանական ուժ է այլ ծակներով։ Ես հասկանում եմ խորհրդական ուժ է, թող ինքը ինչ ասում, ինչ ասում, ինձ ձեական չի ասած, ընդհանրապես։ Այսինքն գտնում եք այստեղ երկարատև հավաքվելով որևէ արդյունք կարող եք ասել։ Այո։ Հասն այն է, որ 3 ամիս անցավ համարյա նոյեմբերի 9-ից, 4 ամիս արդեն, այո։ Եվ ըստեյության անգամ ԳՇՊ-ի այդ հայտարարությունից հետո ըստեյության արդյունքներ չեն կարող։ Արդյունքը ես ձեզ ասեմ, երբ որ մենք սկսել ենք, մի քանի 100 հոգով ենք սկսել։ Այսօր մենք կարող ունենք 10-նյակ հազարավոր մարդիկ են գալիս, ու գալիս են մարդիկ, ասենք, իրենց կամքով, ոչ թե Նիկոլես Պեստիպելով, մարզպետներին, յուղապետերին, քաղաքապետերը, ասենք, ընդգած դորնետուր վարչական ռեսուրսներին ստիպելով զորոք դերում է։ Այդը որպես գործատու իր աշխատողներին է բանանում։ Մի անգամ չի եղել մեր կողմից նման դեպք, մենք դաժե այս անգամ էլ եմ ասել, եմ ասել, կրկնում եմ, մենք դաժե մեր ընկերների չենք հաջողվում, որտեղ մենք պայքարում ենք ազգի համար, ազգը պետք է ինքը տեսնա, ինչ է կատարվում։ Եթե կա ես կները կոպիտ եմ ասում, տականքները, որ ուզում են պարկեն թուրքերի տակը, թող Նիկոլին ու Յականգան գրկեն պարկեն թուրքերի տակը, մենք չենք պարկելու ոչ մեկի տակը, հասկանում եք, շատ այսօր մարդիկ կան, ուրախ են պարկել թուրքերի տակը, դա իրենց գործն է։ Պարոն Մարկոսյան, տեսեք, ի՞նչն է խանգարում, որ այսպես շատ ավելի մեծ քանակի մարդ չհավաքվի, ոնց որ հեղափոխության օրերին էին հավաքում, և այդ զանգվածի դեմ, այդ մեծաքանակ զանգվածի դեմ այլևս իշխանությունները ընդգրկեցին։ Հիմա ի՞նչն է խանգարում, որ այդքան շատ մեծ քանակի մարդ չի հավաքվում, որ ստիպի Նիկոլ Փաշինյանին հասկանալ, որ իր վարկանիշը ինքնին չի, ինչքան իրենք ասում են։ Իրենք ասում են, ամենաբարձրն է Նիկոլ Փաշինյանի վարկանիշը։ Ոչ, դա իրենք են ասում, իրենց fake ինդուստրիաներն են ասում, Նիկոլ
կոչեցյալը, կոկոլը այսօր ոչ մի վարքանից չունի, ես ի նկատում եմ դեպի լավը։ Դեպի վատը ունի աշխարհի քֆուրներն այրան, հասնում ու մենք ամեն վարքյան ես անձամբ իրան քրկում եմ, իմ մտքում, իմ հոգում, իմ սրտի մեջ, ցանկացած վարքյան ես Նիկոլին ամենավերջի խլեշները անում եմ, ու իմ նման էս տասնյակ հազարավոր արժանապատիվ հայ, ոչ թե իրանց նման հայր են խոսացողներ, ես իրանց նման ձևով կարամ, ասենք կոչ եմ, Նիկոլը, Նիկոլի սատարողները, դրանք պրոստը հայր են լեզվով խոսացողներ են, դրանք հայ չեն, դրանք չունեն հայ պատիվը, հայ նամուսը, դե դրանք լինեին հայ, ոնց թույլ կտայեն, որ թուրքը հենախապանը խոսում։ Բայց ոչ դրա հետ, հասկանում եմ, դավաճանա, նրա ունեմ ենք ոչ թողոք է ծուծակում լինք, այս ազգել չունի, արժանապատիվ, խելոք, ակուրատնի, հայազգին նվիրված, այլ ոչ թե դրա նման ասենք, հայազգին վնաս տվող, թուրքերի համար աշխատող, նրանց ու բերող, նրանց օգտին աշխատող։ Շատ լավ, ձեր համար ժամկետներ կան, որ այսին ժամկետից հետո այլևս չպետք է սպասել եւ պետք է կտրուկ գործողություններ լինի։ Եթե պետք եղավ, դա էլ ենք անել։ Որտեղ հայերը պլան B ունենք, պլան C ունենք, ամեն ինչեր ունենք։ Մենք պրոստը վշոտկի ասենք, ամեն ինչ անում ենք օրենքի սահմաններով, վստահի կգնա։ Մենք իրենք կստիպենք, ամենա վերջի բառնել ես ասում մեկա նա ինքնասիրություն չունի էլի ես էլի եմ ասեմ մի հատ էլ եմ կրկնում Նիկոլ ինքնասիրություն ունի նոյեմբերին պետք է իրեն գլխից կրակեր դե ինքը ասում է ժողովրդի կողմից ընտրված եմ ես այո այսօր ժողովուրդը ինչ 4000 ասում ռադը 3000 հոգի են մաքսիմում ասում են դեմի 30 էլ ենք եղել 40 էլ ենք եղել 50 էլ ենք եղել ամեն օր էստեղ են ամեն օր շարժման հետ եմ եղել նոյեմբերի 9-ից ամեն աստուոր լավ կարամ հաթ ասեմ, մենք կոմիտասից որ քայլեցինք 50,000-ից ավելի մարդ։ Նա մեկա 400,000 էլ լինի, այս տականքը Նիկոլ Կոչեցյալ, այս սրիկան, այն թշնամին է, համար առաջին թշնամին է, ես էլ եմ պատերազմած, այս նման տվար երեսից ընկերներ են կորցրել, ընկերներ են թողել այնտեղ։ Նա մինչև իր են գոբշը, մենք կնիկը իրա չասի, կին արմատա չեմ ուզում իրան արժանի բարերով ասեմ, մինչև ղռերի կատում, ոնց որ Արիանա Կուրիկ տասնամ, ղռերի կատում մինչև չասի, Նիկոլը ռեդը չի քաշելու, հասկանում, սոսնձվելա կպետ աթորիս, սոված Սախկյանքը սոված Սատկելա, շանտաժի տականքը, սոր պաշտոն անգե ձերները, կնկապրիչոս կանա դզեն, շոր են սկսի հակնել, երև կուշկորով սկսել են, հաց ու դեն դրան, Սախկյանքն ես սոված Սատկել են, էր ով այլ է Նիկոլը, Սաղս էլ հիշում ենք էլի, երորդ մաս ով այլ ենքը կամ իրայն կնիկը, ղրերի կատում, Սաղս էլ գիտենք, ուչ ու Հայաստանը, չէ, բոլորս էլ ինվարմացիային տիրապետում ենք, ուրս ենք, ով ով այլ է դրանց, հասկանիք, նա կանյոշ նա ամեն ինչի գնալ, հասկանիք, շրալ կյանքը թուլ չի տալիս, որ հրաժարվեց, բանա կյանքը մատ ես կյանքը տես, իրակ ամեն թուլ եք հիմար, լակոտ եք եղտոտ ընտանիք հիմար, դե ինտասում մենք Հայաստություն չենք ու ինքը գիտի, որ ինքը ոչ թե պիտի հեռանա, ինքը պիտի ծմա դատվի իր այդ կեղտոտ ընտանիքով, իրանք պատասխան պետք է տան, Խուրջան, այդքան զոհ տարավ տվավ, մեզ այդքան նահանջել տվավ հողերը, նվեր տվավ թուրքերին, ինքը կարա այդ ասենք այն մարդկանց խապիով պատերազմ չի տեսել, մենք ընդեղ եղել ենք, գիտենք ինչ ա կատարվում, եմ որ սրան, նրան են թուլեքին պահեսներիս ֆորմային հակցնում բերում մթամ կրված տղեք է, մենք է տատան դեին ենք լավ իմանում, որ մասում է տուրկը, Ջաբրահիլ է մել է, սեպտեմբերի 30-ից է մենք է Ջաբրահիլ, կոնքրետ դուք նկատել եք,
մոտ 32 կիլոմետր։ Բայց չեմ բացատրում ինչի համար։ Գուցե ասում են 2 կիլոմետր, 5 կիլոմետր, 1 կիլոմետր։ Ու հողերը դες 2 ռայոնը լիշնի մենք ենք ներկայացել։ Ոնց այս տականքը տվե իրեն ծախված գեներալների հետ, այս շայկա հետ, այդ վիբրատոր զակաս տվող այդ իրեն գոմիկ այդ շայկայով ոնց են այդ հողերը տվել։ Մենք գիտենք, կակրաս այդ գեներալները, որոնք նախկին իշխանությանն են ծառայել, մտել են զինվորներին, կամավորներին, ասել են հողերը ծախված է, նահանջեք, այդպես զանգվածային նահանջել են, ոչ թե հրամանը տվել։ Այսօր որպես իսկական կրվող տղա այնտեղ գտնվող, որ ասենք Կամանջիրա հրամանը, ես մի հատ քյոխ գիտեմ, Եղնիկների քյոխը, մնացածին ես այնտեղ ոչ տեսել եմ, ասինքն տեսել եմ պատերազմի դաշտից 15 կիլոմետր հեռու, հետո դարան Մարսպետ, պատերազմի դաշտից 17 կիլոմետր հեռու դարան փող Մարսպետներ, Ծառայմեն Նիկոլին։ Կրվի դաշտում ես չեմ տեսել սրիկաների։ Հետո կոչումներ ու ես։ Այո, ես դրա համար պրիմոյ ասում եմ, ասա ազգի դեմ եմ ասում, մի հատ քյող գիտեմ Եղնիկների հրամանատարի, որ տղա է, որ եղել է իր զինվորից կես մետր առաջ կանգնած, ոչ թե 17 կիլոմետր թեկունքում թաքնված հետևում։ Դուք որպես Բարգավաճ Հայաստանի, այո, ես Բարգավաճ, այո, Բարգավաճ Հայաստանի, ասում են ԲՀԿ-ի ջոկատը չի հասցրել, ուտեն ասում, այդ էլ է Նիկոլի տակները, սրա նրա փողերով աշխատողներ են ասում, ոնց որ պարոն Վանեսյանի մասին այնտենց կարծիքներ կազմում, դա տականքն էր, դուք ընդ եղել եք այս սրիկաներ, կաբինետներից դուս եք եկել, թալան էիք անում, այդքան օգնություն եկավ, խիչը տեսան, այդքան մեր ասենք Ռուսաստանի արմյանսկի ապշինան բան, ես էլ եմ սաղ կյանքս Մոսկվա ապրած, այդքան մեր համար լավ ասենք են ուտիպլյոնի վեշմեշոգներն ա, քնապարկը, քնապարկերը բան ասենք, մի հատ չտեսան, Զատոշուկայում լավ վաճառում են տվարները, ականիշն է պտի մեր արյունից 600 դոլարանոց զրահաբաշկոն է, այո, այո, ինձ որ զրահաբաշկոն են տվել, ոչ էլ թուրքի դիակից եմ հանել ակին, ոչ էլ կասկային տվես տվարները, չեն տվել, մի հատ կալաշնիկը, 4 հատ մագազին, 120 հատ փամփուշտ, ուրիշ ոչ մի բան, ես հեսա վիդյոներ ունեմ, ինչ են մեզ տվել, հեսա, ոչ մի հատ էս վետ էինք ունեցել, ոչ մի հատ գրանատամյոտ են տվել, ասկան, ես սաղ պահել եմ, որ Նիկոլ հանդիպելուց ես հեռախոսս ես լենքին կոխեմ բերանը, ոչ թե ես երկարության, այս ես լենության, սաղ ես աստեղ, պատերազմներ, հետնահանջելներ, հեսա, ես այդ Ջաբրահիլի բույնել եմ դնելու, Բարգավաճի գնալնել եմ դնելու, հես ես ավտոբուսը, որ գնում ենք 4 ավտոբուս, ես երբ որ Բարգավաճի կամ հես Ջաբրահիլն է, նոյեմբերի 7-ն է, հեսա դնում նա։ Ես անջատ եմ բանը, որ ուղեղ պահում նա, մի եչ ոպեր, մեսատ։